ասես. Այսօր համակարգում կկատարենք հաշվետու ժամանակաշրջանի փակում։ Ցույց կտանք, ինչպես կատարել հաշիվների մնացորդների փակումը։ Այնուհետև համակարգից կստանանք ֆինանսական հաշվետվությունները, ֆինանսների նախարարի թիվ 27 գիծը հրամանով սահմանված ձևով։ Հաշվետու ժամանակաշրջանի փակումը սովորաբար կատարում են եռամսյակի, կիսամյակի և տարվա վերջում։ Մեր օրինակում մենք փակումը կկատարենք ամսվա վերջում։ Դրանից կատարման կարգը չի փոխվում։ Մուտք գործենք հաշվապահություն ենթահամակարգ։ Հաշվետվություններից բացենք մնացորդները։ Ամսաթիվը գրենք 31.01.18։ Հաշվետվության արժույթը ընտրենք 3, ԱԴՄ-ով և արտարժույթով։ Միացնենք ցույց տալ միայն վերջին մակարդակի հաշիվները հայտանիշը։ Ուշադրություն դարձրենք, մնացորդներ հաշվետվությունը պետք է կանչել հենց այս պարամետրերով։ Սեղմենք կատարել։ Տեսնում ենք մեր մնացորդները հաշվետու ժամանակաշրջանի վերջում։ Մնացորդներում երբեք չեն լինում 0 և 9 դասի հաշիվներ։ Այս հաշիվները մնացորդներ չեն ունենում, սրանք դրամական արտահոսքի և ներհոսքի հաշիվներն են։ Այս հաշիվները ունենում են միայն շրջանառություն։ Ընդ որում, դեբետային շրջանառությունը հավասար է կրեդիտային շրջանառությանը։ Հաջորդը ուշադրություն ենք դարձնում դեբիտորական և կրեդիտորական պարտքերի հաշիվներին։ Եթե նույն գործընկերը ունի և դեբիտորական և կրեդիտորական պարտք, դրանք պետք է փոխմարեն։ Ուշադիր նայենք, մենք նման դեպք չունենք, մնացորդներում ունենք հասույթի և ծախսի հաշիվներ։ Հաշվետու ժամանակաշրջանի վերջում այս հաշիվները փակվում են։ Այլ կերպ ասած, հաշվետու ժամանակաշրջանի վերջի դրությամբ այս հաշիվները, որոնք համապատասխանաբար հաշվային պլանում 6-րդ և 7-րդ դասի հաշիվներն են, այս հաշիվների մնացորդները յուրաքանչյուր հաշվետու ժամանակաշրջանի վերջում պետք է վերագրվեն հավելուրդին կամ պակասուրդին, այսինքն փակվեն 331 պակասուրդ կամ հավելուրդ հաշվով։ Մնացորդներ հաշվետվությունում նշենք 6-րդ և 7-րդ դասի հաշիվների տողերը։ Սեղմենք աջ-կլիկ և հրամաններից ընտրենք հաշիվների մնացորդների փակում հրամանը։ Թղթակցող հաշիվը գրենք 331-ի 1 և սեղմենք կատարել։ Թղթակցությունը նկարագրվում է հիշարարոր ձեր փաստաթղթում 31.01.18 ամսաթվով, այսինքն հաշվետու ժամանակաշրջանի վերջով։ Գրանցենք փաստաթուղթը հիշել և փակել կոճակով։ Թարմացնենք մնացորդները։ Ինչպես տեսնում եք, 6-րդ և 7-րդ դասի հաշիվները մնացորդ չունեն։ Դրանք տեղափոխվել են 331-ի 1 հաշվի վրա։ 331-ի 1 փոխանակվող գործարքներից հավելուրդ կամ պակասուրդ հաշվի մնացորդը իր հերթին պետք է տեղափոխել 343 հաշվետու տարվա զուտ հավելորդ կամ պակասուրդ հաշվի վրա, կազմակերպության գործունեության վերջնական արդյունքը համփոփելու համար։ Կանգնենք 331-ի 1 հաշվի տողի վրա, սեղմենք աջ-կլիկ։ Հրամաններից ընտրենք հաշիվների մնացորդների փակում հրամանը։ Թղթակցող հաշիվ դաշտում գրենք 343 և սեղմենք կատարել։ Հիշարարոր ձեր փաստաթղթում նկարագրված է թղթակցությունը, որով 331-ի 1 հաշվի մնացորդը տեղափոխվում է 343 հաշվի վրա։ Սեղմենք հիշել և փակել։ Կրկին թարմացնենք մնացորդներ հաշվետվությունը։ 331-ի 1 հաշվի մնացորդը վերացավ, փոխարենը առաջացավ մնացորդ 343 հաշվի վրա։ Այս մնացորդն էլ պետք է տեղափոխենք 342 նախորդ տարիների կուտակված հավելուրդ չծածկված պակասուրդ հաշիվ։ 343 հաշվի տողի վրա սեղմենք աջ-կլիկ։ Հրամաններից ընտրենք հաշիվների մնացորդների փակում հրամանը։ Թղթակցող հաշիվ դաշտում գրենք 342 և սեղմենք կատարել։ Հիշարարոր ձեր փաստաթղթում նկարագրված է թղթակցությունը,
որով 343-ի մնացորդը տեղափոխվում է 342 հաշվի վրա։ Սեղմենք հիշել և փակել։ Կրկին թարմացնենք մնացորդներ հաշվետվությունը։ Մնացորդների փակումներն ավարտված է։ Ինչ վերաբերում է գործընկերների մնացորդների փակմանը, ապա դա անհրաժեշտ է կատարել գործընկերների մնացորդներ հաշվետվությունից։ Հաշվետվություններից բացենք գործընկերների մնացորդները։ Նշենք նույն պարամետրերը, ինչ մնացորդների դեպքում, և սեղմենք կատարել։ Գործընկերների մնացորդները փակելու համար աջ կլիկից պետք է ընտրել գործընկերների մնացորդների փակում հրամանը։ Այսինքն կատարվում են նույն քայլերը, ինչ մնացորդների փակման ժամանակ։ Փակենք գործընկերների մնացորդները։ Հաշվետու ժամանակաշրջանի փակումից հետո կարող ենք դիտել ֆինանսական հաշվետվությունները։ Ֆինանսական հաշվետվությունները գտնվում են հաշվապահություն ենթահամակարգի հաշվետվություններ բաժնում։ Բացենք առաջին ձևը՝ ֆինանսական վիճակի մասին հաշվետվությունը։ Հաշվետու ժամանակաշրջանի վերջը գրենք 31.01.18։ Նախորդ ժամանակաշրջանի վերջը ավտոմատ առաջարկվում է։ Սեղմենք կատարել։ Ստացանք ֆինանսական վիճակի մասին հաշվետվությունը։ Դիտենք։ Մեր հաշիվների մնացորդները լրացված են համապատասխան հոդվածներում։ Ընդամենը ակտիվների գումարը հավասար է ընդամենը զուտ ակտիվներ և պարտավորությունների գումարին։ Ունենք հաշվեկշիռ։ Փակենք առաջին ձևը և բացենք երկրորդ ձևը՝ ֆինանսական արդյունքների մասին հաշվետվությունը։ Այստեղ անհրաժեշտ է նշել ժամանակահատված։ Գրենք 01.01.18-ից 31.01.18 և սեղմենք կատարել։ Հաշվետվությունում արտացոլվում են հաշվետու ժամանակաշրջանի հասույթներն ու ծախսերը։ Վերջիններս նշված են փակագծերում կարմիր գույնով։ Արդյունքում ստացվում է հաշվետու ժամանակաշրջանի հավելուրդը կամ պակասուրդը։ Այս գումարը մեր ֆինանսական վիճակի մասին հաշվետվության կուտակված հավելուրդ պակասուրդ հոդվածի գումարն է։ Այս հաշվետվությունները կարելի է արտահանել Excel և տպել։ Կամ տպել անմիջապես այստեղից սեղմելով File Print հրամանները։ Բացենք երրորդ ձևը՝ զուտ ակտիվներում փոփոխությունների մասին հաշվետվությունը։ Ժամանակահատվածը գրենք 01.01.18-ից 31.01.18 և սեղմենք կատարել կոճակը։ Այստեղ ունենք շարժ միայն կուտակված հավելուրդի մասով։ Բացենք չորրորդ ձևը՝ դրամական միջոցների հոսքերի մասին հաշվետվությունը։ Ժամանակահատվածը գրենք 01.01.18-ից 31.01.18 և սեղմենք կատարել։ Նշենք, որ այս հաշվետվությունը ձևավորվում է 0 և 9-րդ դասի հաշիվների շրջանառությունից։ 360 հոդվածի գումարներն էլ համապատասխանում են ձև 1 հաշվետվության 140-րդ հոդվածի գումարներին։ Այսպիսով սովորեցինք, թե ինչպես են հաշվետու ժամանակաշրջանի վերջում փակում հաշիվների մնացորդները և ստանում ֆինանսական հաշվետվությունները։ Եթե ունեք հարցեր ներկայացված նյութի վերաբերյալ, խնդրում եմ նշեք դրանք մեկնաբանություններում։ Մենք սիրով կպատասխանենք ձեզ։ Հաջորդ դասին խոսելու ենք ադմինիստրատորի գործիքներ ենթահամակարգի մասին։ Շնորհակալություն։